Բարև բոլորին, դուք դիտում եք Մարիաս վլոգը և այսօր ես և Արինան խաղալու ենք Բերան բացը մաս 2։ Մենք այս բերան բացը էլի խաղացել էինք մեր վիդեոներից մեկում։ Եթե չեք տեսել առաջին մասը, անպայման կմտնեք իմ ալիք և կնայեք, իսկ հիմա եկեք սկսենք խաղալ։ Դե ինչ, առաջինը ես եմ դնում սա։ Պետք է զգուշակեմ ինքը ինչ ասում։ Հիմա ես պետք է ստեղ գտնվող նախադասությունը կարդամ և Արինան պետք է գուշակի։ Եկեք սկսենք։ Ժամանակը գնաց։ Վարկս հիմա չխ-չխ անի, տոտիկները հղ-հղ անի։ Մաչոս։ Վարկս։ Մարկս։ Ահա։ Հիմա։ Հիմա։ Չխ-չխ։ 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 Չաղ-չաղ։ Չխ-չխ։ Չոլ-չոլ։ Հա։ Չոթ։ Չխ։ Չոթ։ Չ չէ, ուրիշ է։ Չխ, չխ անի։ Չո, չո-չո անի։ Չխ, չխ։ Չո, չո անի։ Չխ, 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 չխ։ Չոփ-չոփ։ Ահա, անի, տոտիկները հոգ, հոգ անի։ Տոտիկները հոգ, հոգ անի։ Հա։ Դες չէ շուտ ասա, ես կպրծնի։ Արի անցնենք հաջորդին, հաջորդ չենք կարող գուշակենք։ Երկու փիսիկ հահկահոչ։ Երկու փիսիկ հասկացան։ Ժամանակը պրծավ։ Դե ասա ինչ էր։ Ստեղ գրված էր երկու փիսիկ փափկապոչ, ճամփին տեսան մի բլոջ։ Այ մյուսը։ Այստեղ էլ գրած էր մարկս հիմա չոփ-չոփ անի, տոտիկները հոփ-հոփ անի։ Շատ խնդալու էր։ Շատ։ Որը որ կարդացել ենք, դնում ենք մի կողմ։ Հիմա իմ հերթն է։ Քարտը վերցրա։ Ահա։ 1, 2, 3։ Նկարեցի մի մեծ արև, Նկարեցի մի մեծ արև, կապույտ երկինք, կանաչ տերև։ Կապույտ երկինք, կանաչ տերև։ Ճիշտ է։ Անցի առ հաջորդին։ Էդ տուր։ Հա, էդի տուր, որ նոր գուշակեցի։ Փիղը մտավ կրկեսը բռնեց, Փիղը մտավ կրկեսը բռնեց, կրկեսի կեսը։ Կրկեսի կեսը։ Ճիշտ է։ Տուր։ Շատ լավ է բացատրում։ Դավիթիկը հրած թախտին։ Դավիթիկը թռավ թախտին։ Ահա, ինչա բան է ասում տատիկը։ Ինչ որ բան է ասում տատիկին։ Ճիշտ է։ Ոու։ Փիղը կնճիթից ջուր փչեց։ Փիղը կնճիթից ջուր փչեց։ Ճիշտ է։ Իսկ քանի հատ գուշակեցի։ Դա, Всё, ժամանակը վերջացավ, հələ որ առաջին տեղում Արինան է։ Իսկ հիմա կվերցնեմ իմ բերան դնելու բանը, չնայած անունը չեմ հիշում։ 1, 2, 3։ Չէր կարող դնել։ Լիլիթը իրեն հուրի փերի է զգում։ Լիլիթը իրեն հուրի փերի է զգում։ Դաշնամուրի ստեղները կտրել էին։ Դաշնամուրի ստեղները կտրել էին։ Կտրել։ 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 Կտրվել են։ Կտրել։ Կոտրվել են։ Ահա։ Մի այդ երկարը, մի ամբողջ օր Մի ամբողջ օր նկարեցի ես իմ տատին ես նկարեցի ես իմ տատին և նկարը կախ արեցի և իմ նկարը կախ և նկարը և նկարը կախ արեցի մեր տան պատին։ Մեր տան տատին։ Պատին։ Պատին, պատին, մեր տան պատին։ Պրծավ, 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 հա։ Պրծավ ժամանակը։ Սա էլ դնենք ենքան, դե կարդացի։ Հիմա իմ հերթն է։ Ահա։ 1, 2, 3։ Սիրուն, սիրուն կապուտակ, չարաճճի գնաց։ Սիրուն, սիրուն կապուտակ, Չարաճճի Չարաճճի իմ գնդակ։ Չարաճճի իմ գնդակ։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Աղեղ ջրել, երակ առել, քուն էր մտել իմ ծաղիկ։ Ամբողջ ձմեռ Երակ առել։ Վերմակ առել։ Ահա, քուն էր մտել մի ծաղիկ։ Քուն էր մտել մի ծաղիկ։ Ճիշտ է։ Բժշկի, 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 եկ, հեր, բժիշկ, բժիշկ, եկ, հա, բժիշկ, բժիշկ, եկ, հեր, տուն, շատ հիվանդ է մեր կատուն։ Բժիշկ, բժիշկ, եկ մեր տուն, շատ հիվանդ է մեր կատուն։ Ճիշտ է։ Ժամանակը, հա, ասա, ասա, արագ, չկա։ Անտառի եկած կանաչ Վերջացավ։ Էս էլ տուր։ Ստեղ գրված էր. «Անտառից եկած կանաչ եղևնին հիշում է կանաչ իր ընկերներին»։ Իրականում այս երկրորդ մասում, որ խաղում ենք բերանբացը, ավելի լավ ենք խաղում, որտեվ առաջին մասին Այնան հələ առաջին դասարան էր և տառերը այդքան էլ լավ չգիտեր, իսկ հիմա արդեն Այնան երրորդ դասարան է, ով չգիտեր, և հիմա ինքը շատ լավ կարդալ գիտի։ Ասա։ Մեկ ալ։ Չկարդացի, չէ՞։ Չեմ էլ տեսել։ 1, 2, 3։ Գնաց։ Ինչ կլինի, ասա գրիչ։ Ինչ կլինի, ասա գրիչ։ Ինձ էլ սիրես գոնե մի քիչ։ Ինձ էլ սիրես գոնե մի քիչ։ Հա, հեշտ ա ոնց որ։ Հա, որտեղ բերանցը։ Աղաղակը պր արիրին։ Քաղաքը։ Աղաղակը։ Պաղպաղակը։ Պր։ Տուր։ Արիրին։ Հայրիրին։ Արիրին։ Հարույրին։ Պաղպաղակը առաջին տառը ո՞րն ա։ Պաղպաղակ։ Առաջին տառը ո՞րն ա։ Պ։ Արույր։ Պարույր։ Ահա։ Հայտ հրիկը կտուցով թհթհացնում էր հայտը։ Փրփրիկ։ Հայտ հրիկը։ Հայք հորիկը կտուցով։ Հայտ հրիկ։ Հայտ հորիկ։ Հայտ, հայտ։ Փայտ։ Հրիկ։ Փայտ հորիկ։ Հայտ հրիկ։ Փայտ հորիկ։ Այդ ի՞նչ ա։ Ժամանակը վերջացավ։ Փայտ հորիկը կտուցով թփթփացնում էր փայտը։ Հիմա իմ հերթն ա, չէ՞։ Էլի ես եմ։ Ռարգենը, Ռանան, Վազգենը։ Ռարգենը, Ռարգենը, Ռանան, շատ է։ Ռարգենը ո՞վ ա։ Ռադկեն։ Ռարգենը։ Ա, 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 Ռ։ Արմենը։ Ա, այ, են ասա։ Ա, Բ, Գ, Դ։ Ռ, Ա, Բ։ Ռարգենը։ Բաբկենը։ Հա, Ռանան։ Յանը։ Ռանան։ Ուտելու դեղենգին Բանան։ Ահա։ Բաբկենը բանան։ Շատ է սիրում։ Բաբկենը բանան շատ է սիրում։ Ճիշտ է։ Ժամանակը դրել ենք։ Ժամանակը մոռացել ենք դնենք, դրա համար իմ հերթն է։ Շատ դժվար է սրանցով խաղալ, հո ճիշտն ասեմ։ Ահա, ցածն է։ Ղարդը հշոտ է։ Ղարդը։ Վարդը փշոտ է։ Ահա։ Հայց։ Հայց։ Դայց։ Դայց։ Դ, Ա, Ը։ Դա։ Ա։ Դա, ահա։ Այց հետո որ տառն է։ Դ, Դ, Ա։ Ա։ Այ, հ, հեն է մի հատ ասա։ Ա, Հ։ Ա, Բ, Գ։ Ահա։ Հայց։ Գայց։ Ը։ Այց հետո Աբգայց։ Բայց անուշ հոտ Չենք դնում։ Մոռանում ենք։ Վարդը հշոտ է, բայց անուշ հոտ ունի։ Հա, վարդը փշոտ է, բայց անուշ հոտ Հա, ունի։ վերջապես։ Մողեսը սողեց։ Մողեսը սողեց։ Քարերի վրայով։ Քարերի վրայով։ Սա անգամ Մարիան ա կրելու։ Սկյուռը Սկյուռը հչակում ընկույզ էր ուտում։ Սկյուռը հչակ էր ուտում սկյուռը։ Ինչ սկյուռը։ Սկյուռը փչակում։ Փչակում։ Հա, մի րոպե։ Շուշը պարծենում։ Ընկույզ էր ուտում։ Ընկույզ էր ուտում։ Ահա։ Ձնհալից հետո ձնծաղիկները արզել էին գլուխները։ Ձնհալից հետո ձնծաղիկ։ Մա ես եմ։ Եթե դուք հասկանում եք մենք ինչ ենք խոսում, խնդրում եմ դրեք լայք։ Ոնց կա։ Ստեսություն։ Բաժանորդագրեք Մարիայի ալիքին։ Բոլորին պակա-պակա, կտեսնում ենք իմ հաջորդ վիդեոյում։ Ստեսություն։ Դու ես։